Այտենց հայտնի ասացվածք կա, որ եթե դուք զբաղվում եք ձեր սիրած գործով, դուք սաղ կյանքը չեք աշխատի։ Նայած մենք ոնց ենք նայում այդ ասացվածքին։ Իմաստը ինն է, որ չաշխատել կյանքը զզվալով, ոչ թե ընդհանրապես չաշխատել, որովհետև ամեն ինչ, ինչ որ մենք անում ենք, ինչ որ արժեք ունի, դա չարչարանք է։ Հարաբերություն ստեղծելը, պահպանելը, դա չարչարանք է։ Ինչ որ մեկին ուշադիր լսել, հասկանալով, որ դուք լրիվ տարբեր կարծիք ունեք, բայց դա տենց կարևոր պահ է, որ հարգելու համար պետք է ուշադիր լսել, հարցեր տալ, հասկանալ այդ տեսանկյունը, դա չարչարանք է, ու դա աշխատանք է։ Այսինքն, որ կողմը նայում ես, ինքդ քեզի ճիշտը ասելը ամենադժվար չարչարանքներից է, որը ես 10 տարի սովորում եմ։ Ու այդ ամեն ինչը աշխատանք է, ու խոսքը նրա մասին է, երբ որ դու գտնում ես այն սիրված գործը, ինչը որ շատ բարդ է, ու շատ երկար տարի կարող է չստացվի։ Շանս կա այդ դեպքում, որ դու աշխատում ես, մեկա բոլորը աշխատելու են, բայց դու աշխատում ես հավատալով, որ էդի ինչ որ նշանակություն ունի, որ էդի ճիշտ է, որ էդի ճիշտ կողմ է զարգացնում։